կորպորացիա նո համուրից։ Հարցը տալի։ Ինչի համար, երբ որ ֆաբրիկաները փակվում են, երբ որ ես ելույթ եմ ունենում, ինչի համար մի անգամ ազան չեղավ, նույն ձևի կլոր սեղան հավաքեն։ Հիմա մարդիկ ոչ գնային նորից գոմ սարքեն, որ Արմենը շուկայի դուսականի բարձայ, մսի շուկան ֆիլերացվի։ Այդ ժամանակ դա մենք 30-40-ը գոմ կա, վերցնեիք, աշխատացնեիք բոլորով, թե շուկան բոլորը հայկական լիներ։ Ձու ներմուծումը Նավարացիս քաղաքի, ձուն որակով ձույա, որը կարա ձեզ համուզիչ պատասխաներ տա, լաբորատոր պատասխանները բոլոր, ձուն ներկրվելա, պայմանը եղելա, ձվի վրա մատնեշումա, Նավարացիս քիթրշտան ֆաբրիկա, Ռուսաստանի դաշնություն, ամիս ամսակի, բոլոր ձվերի վրա կա, բայց հայերը։ Եթե մտնելուց հետո ինչ որ լավա պայմանները։ Ինչ իմաստով լավա։ Դե այնտեղ կարող է հիմա թանգարանը դուք չեք։ Չէ, նկատի ունեմ ես մաքսային անդամի բանը։ Ահա, ասեմ, ոչ թե փոխնդոր չի լինի։ Մաքսային տեսակետից բան, եթե նորմալ ստուգված բժշկի թույլատրությունով միայն բանը եթե հնարավոր լինի, որ 3-ից 4 օրը չտևերը լաբորատոր պատասխանները մի քիչ որտեղ ձույա է, էլի, ինչքան թարմին, ինչքան լավ։ Ոչ մի խոչընդոտ դեռ չեմ տեսել։ Տեսնում եք բանը, որ մարդիկ այստեղ քանի որ հայերենից ծույն արտադրում եւ սանկցիանը ձեզ հետ չէին կարող, հա դիմանալ, դու գալիս եք մտնում եք շուկա։ Ահա երևի այդ վաղն է միայն մեջները։ Երևի։ Դու եթե դուք շարունակեիք արտադրել եւ դրսից վերեին նման կարգի բանը Տարբերակով հազարավոր տեսակի ապրանք Հայաստանից գնում է Ռուսաստան։ Արտադրողը հայա, Հայաստանից գնացած մեծ քանակությամբ հայերեն, վերջի գնացած աշխատողները, որոնց հետո պարզվեց, որ 60%-ը հայ են, ստեղի գնացած վերջի հաց վաստակելու։